Մայիսի 18-ից արդեն բոլոր բաց տարածքներում պետք է դիմակ ունենալ, իսկ փակ տարածքներում պարտադիր է դրանց կրելը։ Անհամեստ հաշվարկներով մեկ քաղաքացուն անհրաժեշտ կլինի ամսական 10-ից 15 հազար դրամ միանգամյան դիմակներ, ձեռնոցներ և ախտանիչ հեղուկ գնելու համար։ Հաշվի առնելով, որ Հայաստանում նվազագույն աշխատավարձը 68 հազար դրամ է, ապա այս ծախսը ամսական կկազմի նվազագույն աշխատավարձի 15-ից 20%-ը։ Ամենևին կասկածի տակ չդնելով դրան կրելու կարևորությունը, իրավունք թիվին փորձեց քաղաքացիների շրջանում հարցումներ իրականացնել, թե ինչքան գումար է ստիպված ծախսել քաղաքացին կորոնավիրուսից պաշտպանվելու համար դիմակ և ձեռնոց կրելու համար։ Ինչ լրացուցիչ ֆինանսական միջոցներ է ձեզանից պահանջում։ Մինյա էդ մի ինչ ռիսկ ոչ է, բանը այս ամենիցն էլ էդ բաքի ծնունդը։ Իսկ դիմակ գրելը, ձեռնոցներ գրելը, լրացուցիչ խնդիրներ չի առաջացնում, սկսած ֆինանսականից մինչև առողջական։ Եվ առողջական, ով շնչառության հետ կապ ունի, եւ վերջապես չի ճարվում։ Ինչ դիմակները։ Ոչ դիմակները, ոչ էլ ազդեցությունը։ Օրական դիմակների եւ ձեռնոցների վրա ինչքան գումար եք։ Երաշուի 220 նոր առա։ Դրանքի եւ 100 դրամը, 100 դրամի մոտ։ 60-ից 100 դրանք։ 3 հոգի մարդ ենք ունենում։ Բազմապատկիտ մեկ իր գումարը։ Իսկ օրինակ հետաքրքիր է, սոցիալական աջակցություններից օգտվում եք։ Չէ։ Զեղչեր, օրինակ, գազ, կոմունալ վճարումների հետ կապված։ Ոչ, չէ, չեք օգտվում։ Չեք օգտվում, բայց մի երկու դա խնդիր է դառնում։ Իսկ ներկայիս իշխանությունների քաղաքականությունից գոհ եք։ Գոհ եմ։ Գողենք, նրանք անում են այն, ինչ որ կարող են անել, այդ մեր պայմանները։ Չունք կա, շահարկում կա, այդ բանը։ Բայց ինք կա, ինք կա ու շահարկում կա։ Իս դիմակները եւ ձեռնոցները գրելու անհրաժեշտությունը լրացուցիչ ֆինանսական միջոցներ ձեզ վրա։ Դա պետք է մի բան էլ էժան անեն, որ մարդ այդ բիզնեսմենը այդ օքանակի վրա հարստանա, եթե իրոք շատերի համար անմաչելի է կրկնակի գնով առնում։ Ես ինքս միշտ արել եմ, բժիշկ եմ, 50 դրամը դառնա 90 դրամ։ Ինչ իմնալ։ Այո, բաբա։ Իսկ օրական ինչքան գումար եք տալու դիմակների և ձեռնոցների գումար։ Եթե շատ ուստան, պետք է մի 2-3 դիմակ լինի, մի քանի ձեռնոց լինի, ապա 1000 դրամից ավել մենակ կարված ասեմ։ Այո, օրինակ բժիշկները ասում են, մասնագետները ասում են, որ դիմակները և ձեռնոցները կարող են լրացուցիչ առողջական արդյունքներ առաջացնել։ Եթե ճիշտ օգտագործվի, չէ։ Նրա արդյունավետությունը շատ բարձր չի, բայց վնասակարություն որպես այդպեսին չկա, ուղղակի պետք է ճիշտ օգտագործվի։ Օրինակ դուք ես բան ճիշտ եք օգտագործում։ Ես խոսալուց հիմա հանել եմ, պետք է այսպես ամբողջը փակված լինի, քիթն է պետք է։ Ես ինքս բժիշկ եմ, միշտ կարել եմ, ինձ դժվար չի, մարդ կասում շունչը չի փակված, ես սովոր եմ, ես կարամ ասես։ Բայց իհարկե կոնտակտների համար։ Օրինակ բժիշկ եք, չեք կարծում, որ այս բարետային ժամը ցնել արտակարգությունը ուշացած է։ Եթե մի փոքր ավելի։ Չէ, ուշացած չի։ Այդ ինչ քննադատում են, համարում եմ, ինչ արել են ճիշտ են։ Բայց արդյունավետ է։ Արդյունավետությունը, եթե համեմատենք ուրիշ երկրների, օրինակ Վրաստանի հետ համեմատենք, այնտեղ կարող է քիչ են տեստավորում անում։ Մարդը թվերը թաքցնում է, չի ասում, մենք ինչ իմանանք, մենք այդ ինֆորմացիան չենք տալիս։ Նրանք ջան, հավատում ես կորոնավիրուսին։ Այո։ Դիմակ ունեք ծեծերքին։ Ինչ։ Դիմակ ունեք։ Իսկ դիմակ գրելը լրացուցիչ ինչ-որ խնդիրներ չի առաջացնում ձեզ մոտ, ֆինանսականից սկսած մինչև առողջական։ Դիմակ է, ֆինանսական, այս դեպքում շահառուց։ Գրել են, գովաբանում են այդ բոլորը, նրա համար որպեսզի ապտեկաներում լաճարեն, Իսկ ներկայիս իշխանություններից գոհ
այդ ներկայիս իշխանությունների վարած քաղաքականությունից։ Այս իշխանությունների վարած քաղաքականությունից Հայաստանում մարդ է։ Դե հարցն է, կոնկրետ օրինակ որ ոլորտների հետ կապված խնդիրներից է։ Ասում գիտեք ինչ կա, եղել է հավի գրիպ, եղել է խոզի, այն ժամանակ սրանից ավելի շատ մարդիկ են մահացել, բայց ժողովուրդը պանիկայի մեջ չի եղել, բայց հիմի ժողովուրդը պանիկայի մեջ է, բոլորը իրար չեն ուզում նայեն, իրար կողքից փախչում են, ես հազարում մի տեսակի բան է, ինչ անեն, դե եղել է եղել է. Բայց որ ժամանակի հիմի նաև տեսը թերթերում, տելևիզորում, ամենտեղ ցույց են տալիս, որ Հրաստանը, որ ժամանակի միջոցների ներկայացրել ամեն ինչ կա, այսպես է տեսնում, ես մոտ երևի ուշ են սկսել, ժամանակի ինչ են սկսել, այսպես է մնացել, հիմի ոչ մեկին դրա համար չես կարող մեղադրես, աշխարհի երկրներում բոլորում հազարավոր մարդիկ մահանում է, ուրեմն նշանակում է մի բան կա, բայց նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ հայտարարում է, դա սար կացա, դա ճիմն է որտը ռեցեպտերը, դե շատ ժամանակ ոչ հավատում ես, մեկ-մեկը հավատում ես, որ կարող այդպես է, այդպես է, մեր ժողովուրդը շատ դժվարություններ են տալու, այդպես դժվարություններ մենք հայերս կհաղթենք։ Ապրենք, պարոն։ Ձեզանից էլ։ Բարեցի։ Իրավունք հարցից են, կասեք դիմակների պահանջարկ ունեք, ինչ արժեն, ինչ գնային սահմաններում են։ Մոտավոր օրական ինչքան է վաճառվում։ Օրական ինչքան է ստացվում։ 250 դրամից պակաս չկա։